Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Ողջույն բոլորին։ Մենք լավ ենք ու ինչպես միշտ ցանկանում ենք, որ դուք էլ լավ լինեք։ Դե ինչ, այսօր գնում ենք, պետք եմ ստացել նվեր քարտ Նելիկոյի կողմից ծննդյանս օրվա կապակցությամբ։ Գնանք տեսնենք ինչ մի հետաքրքիր բան կարող ենք գնել այդ նվեր քարտով։ Այդ խանութն ենք մտնում քարտ նվեր քարտի համար ու գնում ենք արագ լավաշը գնելու։ Ես աշխատանքից հելել եմ, եկել եմ տուն, հաց ենք կերել, կոֆե ենք խմել ու հիմա արագ-արագ գնում ենք, որտեվ գիտեք, ստեղ Ֆրանսիայում խանութները ցավոք շատ շուտ են փակվում։ Հայաստանի նման չի։ Ժամը 7-ից արդեն համարյա խանութ չի լինում բաց։ Այնպես որ եմ որ ասում եմ, վրազ վազելով գնում ենք խանութ։ Ինչ ենք անում, հետո պետքա հետ գանք։ Ու Արմենը պետքա ինչ անի։ Քնի։ Անննննն, այսօր քնել չկա։ Պետքա հավը բաստուրմա դնենք։ Պետքա չալաղաջները բերեք, բերեք, կտրատես ու բաստուրմա դնենք, որ վաղը արդեն պատրաստ լինի։ Գնացինք ժողովուրդ։ Այլում եմ ես փողոցով, շուրջ բոլորս անծանոթ, այս քաղաքը ինձ ծանոթ, մեջ անթիվ։ Մոտ էլ բացեցին այսօր այսենց մարոժնի նման տեղ։ Հա։ Ստեղ ձմեռ էլ են մարոժնի ուտում են։ Հա։ Պարֆյումերիայի խանութ է։ Դուխիների ավելի շուտ։ Հատկապես Արմենը։ Ես հոգնած ենք, հատկապես Արմենը, վրազն ենք հատկապես։ Զպտում ես։ Հասանք։ Այս խանութն ենք ժողովուրդ մտնում, histoire d'or. On va regarder, après on va... Ça vous dérange pas si je vais filmer? Merci, c'est gentil. Ժողովուրդ, որ ճիշտն ասեմ, ժամացույցների վրա եմ կենտրոնացել, ուզում եմ ժամացույց։ Հիմա չգիտեմ, մտածում եմ, նայում եմ։ Ժողովուրդ, ես իմ նվերը գնեցի, տունը unboxing կանեմ, կիմանաք որն են գնել, հիմա ցույց չեմ տալիս։ Հիմա գնանք ես ֆենն էլ գտնեմ։